Անգամ, բայց դուք ցանկանում եք գնալ։ Հիմա եթե ժողովուրդը թույլ չտա, որ դուք գնաք, կխնդրեմ, որ թույլ տա, կխնդրեմ, որ թույլ տա։ Հիմա դուք եք ընդդիմանալու ժողովրդի կամքին։ Որովհետև նախ շնորհակալություն բոլորին այն պահվածքի համար, որ ցուցաբերեցիք, խորապես շնորհակալ եմ եւ անձնապես եւ իբրև հոգեվորական, բայց իրենք հասկացան։ Կարծում եմ, որ գոնե իրենք այս պահով հասկացան։ Ինչի համար եմ սա ասում։ Ինչպես տեսնում եք, վարույթը ձեռնարկվել է ամսի 17-ին։ Իսկ կարող էին շատ հանգիստ, շատ մեկուսի ձերբակալել ամսի 17-ին, 18-ին, 19-ին, 20-ին եւ մինչեւ 26-ը ներառյալ։ Բայց իրենք կամ գիտակցաբար, կամ անգիտակցաբար, ես ավելի հակված եմ առաջինին, որ ցույց տան նաև իրենց ուժը մայրաթոռի պատերից ներս, իրանք չպիտի որ չիմանային, օպերատիվ տվյալներ չունենային, որ այսօր նախատեսված է քահանայից ժողով, եւ դժվար թե չիմանային, որ ես արդեն քանի տարի է, 20 տարուց ավել է, այդ քահանայից տարեկան ժողովի կոորդինատորն ու պատասխանատուն եմ եւ նախագահ վեհափառ հայրապետի կողքին ատենապետն եմ։ Շատ լավ գիտեին, բայց ինչու համար որոշել էին ամսի 27-ին այստեղ այս մասկի շոուն կազմակերպել, կազմակերպեցին, չստացվեց։ Շնորհակալ եմ ինչպես ձեզ, բոլորին, քահանաներին, ժողովրդին, իմ հոգևոր եղբայրներին, վեհափառ հայրապետին, իմ ասնավորի, իր հայրապետական բարձր պահվածքի համար։ Հիմա իրենք հասկացել են եւ նահանջել են։ Եւ դրա համար ավելորդ է այլևս թույլ տալ, որպես իրենք երկրորդ ինչ որ հարձակումը թույլ տան եւ երկրորդ անգամ պղծեն մայրաթոռի հոգեպարար, հոգևոր մթնոլորտը։ Ես որևիցե բանից չեմ վախենում։ Այս մեղադրանքը բացարձակ շինծու ապօրինի մեղադրանք է։ Ես երբեք չեմ թաքնվել, երբեք էլ չեմ խոսափել, իմ ասածներից էլ չեմ հրաժարվում, ասել եմ, լավ եմ արել եւ պիտի շարունակեմ նույն ոգիով։ Եւ հիմա միակ խնդրանքս է, որ թողնեք, որպես ես նստեմ մեքենան եւ մեր սիրելի փաստաբանի հետ գնամ քննչական կոմիտե ներկայանալ։ Սրբազան, ինչու մեկ տարի առաջ արված հայտարարությունը հիմա դարձավ քրեական վարույթ հարուցելու։ Ինչը։ Երկու տարի առաջ։ Շուրջ երկու Դե այդ մասին պիտի գնանք խոսանք, չէ՞, այդ մասին պիտի խոսենք։ Բա գնում ենք խոսելու։ Եվ Բա կներեք, խո չենք լռելու, գնում ենք խոսելու։ Սրբազան, որ ասեցիք, ասել եմ, լավ եմ արել, նկատի ունեք այդ Ա հեղաշրջման։ քեզ ինչ թե ինչը նկատի ունեմ այդ տղա դու։ Ինչ որ ասել եմ, Ա-ից մինչև Ֆ։ Ապա ճշտում եմ ինչ։ Ինչ ես ճշտում, ասում եմ Ա-ից մինչև Ֆ։ Սրբազան, պարզ է, որ ձեզ ևս կկալանավորեն, ինչպես կալանավորեցին Բագրատ Սրբազանին։ Ամեն ինչ մարդու համար է։ Դուք պատրաստ եք, կանխատեսում եք այս ամեն ինչը։ Մեկ է, ինձ համար մեկ է։ Մենք այս աշխարհում հոգևորականներս ապրում ենք իբրև աքսորյալ։ Հիմա բանտում կլինի, բանտից դուրս, ամեն տեղ էլ մեզ համար բանտ է։ Բայց որտեղ է, որ Աստված մոտիկ չի։ Ամեն օր Աստված մոտիկ է, նաև բանտում։ Բայց այսպես բոլորը մեկուսացնելով հերթ կգաք ասում։ Չէ, չենք կարծում, չեմ, չէ, չի հասնելու։ Չի հասնելու, չի հասնելու, չի հասնելու։ Հիմա նախ եւ առաջ մեր գերագույն խնդիրը եւ մեր բոլոր հոգեվոր եղբայրներով, վեհափառ հայրապետի գլխավորությամբ, մենք մեր գերագույն խնդիրը ձեր օգնությամբ, ձեր օժանդակությամբ, առանց ձեր օժանդակության ոչ մի բան չէինք կարող անել, հա, այս ճակատամարտը հաղթել ենք։ Հիմա իրենց մենք պիտի, այսպես ասած, հաղթաթուղթ չտանք, որպես իրենք երկրորդ հարձակման իրավունքը ձեռք բերեն։ Արդեն իրենք իրենց նիկոլականները ավելի այդ բանը տանում են համացանցում, որ ես թաքնվում եմ ձեր հետևում, ես թաքնվում եմ քահանաների հետևում, թաքնվում եմ եպիսկոպոսների եւ մյուսների հետևում, ես չեմ թաքնվում։ Թույլ տվեք իրենց ապացուցել, որ ես չեմ թաքնվում։ Եվ դուք էլ կարող եք այս ամբողջը արտահայտել այնտեղ, որտեղ ավելի հնարավոր է արտահայտել, քան թե փորձենք այս հոգևոր մթնոլորտը խաթարել մայրաթոռը։ Եթե կարծում եք սա Մեկ շարժում։ Սրբազան, ժողովուրդը մտավախություն ունի, որ ձեզ կալանավորելու են։ Ճակատամարտը հաղթեցիք, պատերազմը ոչ։ Հավաքել է։